Բարև, այսօր խոսելով տեղեկատվական պատերազմների մասին, տարբեր հիբրիդային պատերազմների մասին, իհարկե մենք պետք է գիտակցենք, շատ լավ հասկանանք, որ հիմնական գործիքներից մեկը դա սոցիալական ցանցերն են։ Սոց ցանցերը օգտագործվում են հակառակորդի թիկունք, այսպես ասած, տեղեկատվական հոսքերի մեջ ապատեղեկատվություն, խուճա, պնկճուղացություն նետելու համար, հակառակը օգտագործվում են սեփական հասարակության մեջ, այսպես ավելի ամուր վիճակներ ստեղծելու համար, բայց այստեղ նաև կարևոր է անվանենք դա երրորդ կողմ, այսինքն այլ երկրները կամ այսպես ավելի ամբողջ, եթե ասենք, միջազգային հանրությունը, որովհետև պարզ է, որ կարևոր է տպավորություն ստեղծելու նաև միջազգային հանրության մեջ, եւ կամայական հակամարտություն դա նաև վերաբերում է մեզ, պահանջում է, որպեսզի դու երևաս դրական թշնամին երևա բացասական, որովհետև դա թույլ է տալիս նաև օժանդակել, օրինակ, քո երկրի դիվանագիտական, արտաքին քաղաքական գործողությունների, նաև ինչ-որ հարցերում, նաև ռազմական գործողություններին։ Եվ իհարկե, այստեղ գալիս ենք այն բանի, որ ամեն մեկս ինչ-որ չափով մի քիչ շատ թող վեհ չհնչի, բայց այդ տեղեկատվական պատերազմի ինչ-որ չափով մասնակից ենք, որովհետև մենք ինքներս սոցիալական ցանցերում կանք, մենք կարողանում ենք ինչ-որ գործողություններ անել։ Եվ այստեղ կա մի քանի կարևոր բան, որի մասին ուզում էի խոսել, որոնք շատ հաճախ սխալ են հասկացվում։ Իհարկե, պարզ է, որ սոցիալական ցանցերը օգտագործել, մենք ամեն մեկս կարող ենք տարածել դրանց միջոցով այն նյութերը, որոնք թույլ կտան, օրինակ, ցույց տալ հակառակորդի նենգությունը, ցույց տալ տարբերությունը մեր հասարակությունների միջև, եւ այլն, ինձ թվում է, սա հասկանալի բաներ են, եւ տարբեր սոցիալական հարթակներ օգտագործում են դրա համար։ Օրինակ, Twitter-ը ավելի շատ է օգտագործվում, որտեղ այնտեղ օրինակ անգլալեզու լսարանը ավելի մեծ է, ինչ որ չափերով Instagram-ն է օգտագործվում եւ մեծ հաշվով բոլոր սոցիալական ցանցերը։ Ինչպես նաեւ մեր հասարակությունը, նաեւ հակառակորդի հասարակությունը փորձում են ներգրավել տարբեր քննարկումների մեջ այլ երկրների, օրինակ լրատվամիջոցների սոցիալական ցանցերի էջերում, որպես մեկնաբանություններում եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ մի կարևոր բան կա, շատ հաճախ կարելի է նկատել, թե ինչպես ենք մենք ու իրենք, այսպես ասած, մտնում իրար հետ տարբեր լեզվակռվի մեջ, եթե կարելի է այսպես անվանել այդ ամենը։ Եվ որպեսզի շարունակեմ, այստեղ մենք մի հատ հետ գանք մի ուրիշ թեմայի, որի մասին խոսել ենք, բայց մի հատ էլ կրկնեմ, այն է, որ սոցիալական ցանցերը բացառությամբ երևի թե միայն Telegram-ի ունեն այդպես կոչված ալգորիթմներ, այսինքն համակարգեր, որոնք հիմնված են արհեստական բանականության վրա, որոնք որոշում են, թե որ գրառումները ավելի շատ կերևան, որոնք ավելի քիչ, ավելի որ մարդիկ կտեսնեն այս կամ այն գրառումը, որը ավելի քիչ էս մարդիկ կտեսնեն, որ երկրում ավելի շատ կերևա, եւ այլն, շատ բարդ, շատ լուրջ խորացված համակարգեր են, բայց այնտեղ կա մի կարևոր բան, որը գրեթե բոլոր սոցցանցերում աշխատում է։ Որքան շատ մեկնաբանություն ունի այս կամ այն գրառումը, այդքան ավելի շատ մարդ է տեսնում այդ գրառումը։ Այսինքն, կարճ ասած, եթե դուք տեսնեք ինչ-որ մի տեսանյութ YouTube-ում, եւ տակը մեկնաբանություն եք գրում, ձեր մեկնաբանությունը ոնց որ մի քիչ ցախ է ավելացնում կրակին եւ ավելի շատ մարդ կտեսնի այդ տեսանյութը։ Ինչքան քիչ մեկնաբանություն, այդքան ավելի քիչ մարդ կտեսնի։ Եվ այստեղ փաստացի մենք գալիս ենք մի կարևոր սկզբունքի։ Եթե դուք տեսնում եք թշնամական հրատվական ռեսուրսները, որոնք բնականաբար գնում են շատ վատ բաներ մեր մասին, եթե դուք մտնեք այնտեղ, ու ես սկսեք մեկնաբանություններում կռիվ անել, ճակերտներով ասած, անպատվել, հայհոյել կամ այսպես շատ կոռեկտ փորձել ինչ-որ մի բան բացատրել տեղացիներին այնտեղի, ապա ինչ կլինի տեղեկատվական պատերազմի տրամաբանության մեջ, դուք այնպես կանեք, որ հակառակորդի լրատվամիջոցի գրառումը ավելի շատ մարդ կտեսնի, քան մինչև ձեր
մեկնաբանություններ գրել այնտեղ։ Իսկ ձեր մեկնաբանությունները բնականաբար ավելի քիչ մարդ կտեսնի, քան այն մարդիկ, համեմատած այն մարդիկ, որոնք նայում են, օրինակ, կամ այդ տեսանյութը, որը հակառակորդի լրատվամիջոցում է տեղադրված կամ հոդվածը եւ այլն եւ այլն։ Այսինքն, այստեղից բխում է մի շատ պարզ կանոն։ Հակառակորդի լրատվամիջոցներում գնալ, վիճել, ինչ-որ բան ապացուցելը ոչ միայն անիմաստ է, որովհետեւ դուք հասկանում եք, որ չեք բացատրի այն տարօրինակ անձնավորություններին, որոնք այդտեղ վխտում են եւ այսպես ատելությամբ են լցված ձեր հանդեպ, ինչ-որ բան չեք ապացուցի, բայց դուք փաստացի կօգնեք, որպեսզի այդ լրատվամիջոցի գրառումները ավելի շատ տարածվեն։ Հակառակը ավելի լավ անենց անել, թող իրան գան լցվեն մեր լրատվամիջոցների մեկնաբանություններում, ինչքան շատ գրեն, մենք իհարկե տեստում ենք, որ շատ վատ-վատ բաներ են գրում, բայց այստեղ այն հարցն է, որ նյարդայնանալ պետք չի եւ պետք է միշտ հիշել, որ ինչքան շատ իրանք գրում են, այդքան շատ աշխատում են մեր վրա, որովհետեւ դրանով իրենք տարածում են մեր տեսակետը, մեր գրառումները, ավելի շատ մարդ են տեսնում նաեւ Հայաստանից եւ հարևան երկրներից դուրս, հենց այն երրորդ երկրների տարածքում, որոնց վրա մենք ուզում ենք, այսպես ասած, ազդեցություն ունենալ։ Այնպես որ բացի նայած, որ դուք խնայեք ձեր նյարդերը, դուք նաև չեք օգնի տարածել այդ կեղծ տկար նյութերը, որոնք տարածվում են քարոզչա մեքենայի պատկանող լրատվամիջոցում, եթե մտնենք այնտեղ, սկսենք հետները կռիվ անել, ավելովա թող իրանք գան լցվեն մեր լրատվամիջոցները։ Այսօր այսքանը, կշարունակենք։